Ներկայացումն ասած, ես որևէ մտադրություն չեմ ունեցել նրա վերաբերյալ, որևէ տեղեկություն տարածեմ կամ դրատվամիջոցների միջոցով կամ որևէ այլ ճանապարհով, և նման մտադրություն չունեի մինչև երեկ, երբ մամուլիս տեղեկացա, որ ինձ արդեն պատասխանել են հատուկ հնչական ծառայությունից, որի միջոցով նաև հասկացա, որ նրանց համար կարևորը եղել է ոչ թե իմ կողմից բարձրացած խնդիրը, այսինքն իմ կամ իմ ընտանիքի անդամների հասցեն հնչեցած սպառնալիքների մասին բարձրացած ահազանգը, այլ նրանց համար ավելի կարևորը եղել այն, որպեսզի փորձեն ցույց տան, թե ես ճիշտ հասցեով չեմ դիմել. Ես նաև տեղեկացա, որ գլխավոր դատախազությունը ստացել է համապատասխան դիմումներ և հանձնարարություն է տվել ոստիկանությանը, և ոստիկանությունից այսօր արդեն ինձ հետ կապվել են, և մենք պայմանավորվել ենք այսօր համապատասխան պաշտոնյաների հետ պիտի հանդիպենք դիմումի այդ երևույթի հետ կապված հետագա իրադարձությունները պարզելու հետագա քննչական կամ դատավարական անհրաժեշտ գործողություններ կատարելու նպատակով։ Ես շարունակում եմ մնալ այն համոզման, որ ամիսներ շարունակ մեր կողմից հնչեցրած այն տեսակետ, այն պնդումները, որ մի շարք փաստաբանների ուղղակի անձնավորված հետապնդում է իրականացվում, և մեր այդ բոլոր պնդումները պատկան մարմինների կողմից որևէ ուշադրության չեն արժանանում, կարող է հանգեցնել շատ ավելի բարդ իրավիճակների, քան հավանաբար պատկերացնում են հենց այդ պատկան մարմինները։ Առաջին նամակը ամբողջը չեմ կարող ընթերցել, բայց ասեմ, այ ինչ-որ արտահայտություն ինձ ուղված, և վերջում գրում է «հելիք է, մարդասպաններին պաշտպանես»։ Իսկ վերջին նամակի մեջ, դարձյալ միայն վերջի մասը, ամբողջը չեմ կարող կարդալ ուղղակի, «հելիք է, այդ հանցագործ բարեր տղերքին պաշտպանես», բայց այնտեղ բարեր կա, որոնք ուղղակի չեմ կարող ասել։